160 ժամը գրում է խնդիրն այն է, որ հայկական պետականության լինելիությունն իջեցնելով կադաստրի վկայականի մակարդակի Արցախն ու Հայաստանի ռազմավարական տարածքները Ադրբեջանին հանձնելուն համաձայնություն տալով Փաշինյանը ոչ միայն չի կարողանալու ապահովել խաղաղության դարաշրջանն ու փրկել արցախահայերին էթնիկ զտումից, այլև մեծացնելու է պատերազմի այնպես էլ արցախահայության բնաջնջման սպառնալիքը։ Խաղաղության պայմանագրի Փաշինյանի տեսլականը հանգում է նրան, որ անհրաժեշտ է բավարարել Ադրբեջանի բոլոր պահանջները։ Դա մեծագույն մոլորություն է, որովհետև Ադրբեջանն ու Թուրքիան չեն թաքցնում իրենց նպատակը ոչ թե Հայաստանի հետ խաղաղություն հաստատելն է, այլ հայկական էթնոսի ոչնչացումը։ Բավարարելով Ադրբեջանի պահանջները, Փաշինյանը ոչ միայն խաղաղություն չի հաստատելու, այլև մոտեցնելու է Ադրբեջանին հայկականությունը վերացնելու նպատակին, որը ինչ-որ բանակցությունների միջոցով չիրականանալու դեպքում լուծվելու է պատերազմով։ Ինչ վերաբերում է արցախահայության իրավունքներին ու անվտանգությանը, ապա այդ ուղղությամբ Փաշինյանը գնում է ակնհայտ մոլորության ճանապարհով, որպես նպատակ հռչակելով Բաքու Ստեփանակերտ երկխոսությունը ու դրա ապահովման միջազգային երաշխիքները։ Միջազգային երաշխիքների մասին խոսում է միայն ինքը այն դեպքում, երբ այդ պոտենցիալ երաշխավորողները հերթ են կանգնում Ադրբեջանի հակարցախյան հռետորաբանությունը ողջունելու համար, արձանագրում է Պարբերականը։ Հրապարակում կարդում ենք վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանն ամենուր է զբաղվում է ամեն ինչով, մշակույթից մինչև ԱԱՀ-ը և արտաքին ապրանքաշրջանառություն։ Նրա ստորագրությունն է դրված կառավարության 23 թվականի մայիսի 25-ի որոշման տակ, որով երկակի նշանակության ապրանքների ցանկն է սահմանվում։ Խոսքն այն ապրանքների մասին է, ինչպիսիք են օրինակ հաշվողական մեքենաները, տվյալների մշակման բլոկները, մեքենաները, կիսահաղորդիչային սարքերը, էլեկտրոնային ինտեգրալային սխեմաների արտադրության համար ապարատուրան, տրանսֆորմատորները և այլն։ Նման արտադրատեսակները փոքր փոփոխությունների ենթարկելուց հետո կարող են ռազմարդյունաբերության ոլորտում օգտագործել, ուստի դրանց տարհանումն ու տարանցումը Հայաստանի տարածքով վերահսկվում է։ Երկակի նշանակության ապրանքները, որոնք արևմտյան կառույցների կարծիքով կարող են փոփոխությունների ենթարկվել ու օգտագործվել ռուսական ռազմարդյունաբերության մեջ, մեծ քանակությամբ Հայաստանից տարվում այն Ռուսաստան և Արևմուտքը որոշել է դա արգելել։ Կառավարության որոշմամբ խստացվել է դրանց արտահանման տարանցիկ փոխադրման կարգը, ավելի ճիշտ գործնականում արգելվել է դրանք արտահանել Ռուսաստան, և արգելքը չգիտես ինչու դրվել է ոչ թե ՊԵԿ-ի կամ Էկոնոմիկայի նախարարության, այլ Արայիկ Հարությունյանի հրահանգով։ Սրա արդյունքում տուժում են գործարարները, որոնք նշված ապրանքները վերջին տարում արտահանել են Ռուսաստան, հիմա ահռելի քանակությամբ ապրանք են բերել ու չգիտեն ինչ անեն դրանց հետ, կանգնած են սննկացման վտանգ գիտակ, արձանագրում է Թերթը։ Ժողովրդում էլ կարդում ենք ցեղասպանության ճանաչումը օդի մեջ բան, մեզ ոչինչ չի տալիս, բացի բարոյական շոյվածությունից, այս խոսքերի հեղինակը Սփյուռքի հարցերով հանձնակատար Զարեհ Սինանյանն է, որը բավականին շատ սիրում է մեկնել գործուղումների, այլ կերպ ասած ճամփորդել բյուջեի հաշվին, բայց նախկին Սփյուռքը հայը ցեղասպանության ճանաչման հարցն անիմաստ մի բան է համարում։ Այդ գաղափարի կրող Պաշտոնյան միայն 22 թվականի ընթացքում 13 գործուղման է մեկնել, 22-ին կառույցին հատկացվել է 578 միլիոն դրամ։ Այս տարի Զարեհ Սինանյանը ևս ակտիվ ճամփորդող է, նախորդ ամիս նա մեկ շաբաթով Գերմանիայում է եղել, ապրիլ ամսին 8 օրով Իսպանիայում, ամենաուշագրավ գործուղումը եղել է փետրվարին, նա փետրվարի 17-ից մինչև մարտի 2-ը եղել է Միացյալ Նահանգներում։ Թերթը հիշեցնում է, որ մինչև Հայաստանում պաշտոնը ստանալը Սինանյանը ԱՄՆ-ում էր բնակվում, իսկ հիմա նահանգները մեկնում պետբյուջեի հաշվին։ Հրապարակը գրում է, երեք հայտնի դարձավ, որ Փաշինյանը ժամանակավորապես Կապաստանի Վահագն Խաչատուրյանի տանիքի տակ Բաղրամյան 26-ում նախագահի նստավայրում։ Պատճառը կառավարությունում ընթացող վերանորոգումներն են, բյուջեում փոխի ավելցուկն այս իշխանությունը որպես կանոն ծախսում է նորոգումների վրա։ Պերմամենտ նորոգում են կառավարությունը, Երևանի քաղաքապետարանը, տարբեր այլ գերատեսչություններ, մինչդեռ 19 թվականին կառավարության շենքում կապիտալ վերանորոգում են արել, որի համար բյուջեից 124.5 միլիոն դրամ է ծախսվել։ Անցած տարեվերջին վարչապետի աշխատակազմի վարչական շենքի կապիտալ վերանորոգումն արեցին մոտ 16 միլիոն դրամանոց վերելակ,
Թանկարժեք գորգեր մարմարես սալիկներ տեղադրեցին։ Եվս 17.5 միլիոն դրամ տրամադրել էին կառավարության աշխատակազմի շենքի ջեռուցման համակարգի նորոգմանը։ Ժողովրդում էլ կարդում ենք երկու շաբթի արտաքին գործերի նախարար Միրզոյանը կգնախորհրդարան տևական ժամանակ ԵԿՊ-ականներին։ Նա չի տեսել, նրանք անհամբեր սպասում էին այդ հանդիպմանը, քանի որ վերջինս գործադիրից տեղափոխվելուց հետո իր կապը խզել է պատգամավորների հետ, անգամ հրաժարվում է ԿՊ-վարչության անդամ դառնալ, որ խմբակցության իր թիմակիցների հետ հնարավորինս քիչ շփվի։ Թերթի տեղեկություններով ԿՊ-ականները երկու շաբթի պատրաստվում են հարցախեղդանել Միրզոյանին, որ հասկանան, ինչ բանակցություններ են վարվում Հայաստանի ու Ադրբեջանի միջև խմբակցության ներսում, ներքին քննարկումներ կան, որ պետք է Միրզոյանին այդ օրը սեղմել, որ նա խզել է թիմակիցների հետ կապը։ Մեկ այլ հոդվածում ժողովուրդը գրում է ԿՊ-ական պատգամավոր տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանը 20 թվականի պատերազմից հետո մի խայտառակ իրավիճակում է հայտնվել։ 44-օրյա պատերազմից ընդամենը 1 տարի անց 21 թվականին նա դիմել է դատարան Arm Business SP-ն սնանք ճանաչելու համար, որ խուսափի հարկ վճարելուց։ ՍՊ-ն գրանցված է պատգամավորի բնակության հասցեում Դավթաշեն, երկրորդ թաղամաս, 40 շենք, ստացվում է հետ պատերազմական վիճակում գտնվող երկրում, երբ քաղաքացիները հարկեր վճարելով փորձում են պատերազմից հետո թուլացած պետությունը բանակը ոտքի կանգնեցնել ու որևէ օգուտ տալ, պատգամավորը հակառակն է անում, իսկ ՍՊ-ն փակում է, որ հարկերից խուսափի, թերթ այս առիթով փորձել է մեկնաբանություն ստանալ Թունյանից, նա ասել է, որ ավելի ուշ զանգեն, իսկ հետո անպատասխան է թողել զանգերը։